Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանն այսօր լրագրողների հետ հանդիպման ասաց, որ Ռուսաստանն ըմբռնումով է մոտենում հայ միգրանտների հանդեպ վիզային նոր ռեժիմը բացառության կարգով մեղմացնելու Հայաստանի առաջարկին։ Խոսքը չի վերաբերում միայն պաշտոնապես հայտարարված 170,000 մեր հայրենակիցների դեպորտի վտանգի մասին, խոսքը վերաբերում է նաև այնպիսի դեպքերին, որոնք այսօր կան մեր իրականության մեջ, երբ որ ամուսնուն արդեն իսկ արտաքսել են, ընտանիքը մնացել է ընդ պայմանավորվածություն է ձեռք բերվել ձևավորելու համատեղ միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը վաղը արդեն իսկ Մոսկվայում կգումարի իր անվանիք նիստը։ Հիշեցնենք, Բաղդասարյանը վերջերս նամակ էր հղել Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևին, խնդրելով Ռուսաստանում աշխատող հայաստանի քաղաքացիների վերաբերությամբ վերանայել միգրացիոն գործող նորմերը։ Ռուսաստանցի գործընկերոջը ուղղված նամակում Բաղդասարյանը նշել էր, որ Հայաստանի տարածքում գտնվող ռուսաստանի քաղաքացիների նկատմամբ նման սահմանափակումներ չեն կիրառվում և չեն կիրառվելու հետագայում։ Ելնելով դրանից, մեր պետությունների քաղաքացիների վերաբերյալ միգրացիոն քաղաքականությունն անհրաժեշտ է մշակել և իրականացնել կողմերի հավասարության հիման վրա, ասված է նամակում։ Խոսում են, որ 2.5-3 միլիոն մարդ է բնակվում Ռուսաստանի Դաշնությունում, եթե մենք չկարողանանք փոխընդունելի լուծումներ կտել, սա իսկապես շատ լուրջ սոցիալական, տնտեսական, քաղաքական, ուրեմն մտահոգությունների առաջացնում։ Ռուսաստանի Դաշնային միգրացիոն ծառայության կայքեջի համաձայն Հայաստանի ավելի քան 170,000 քաղաքացի զրկված է Ռուսաստան մուտք գործելու իրավունքից, քանի որ արդեն իսկ խախտել է այս երկրի միգրացիոն օրենքները։ Բացի այդ, ռուսական միգրացիոն օրենսդրության համաձայն հունվարի 1-ից առանց մուտքի վիզայի Ռուսաստան մուտք գործած քաղաքացիները կարող են մնալ այդ երկրում 180 օրվա ընթացքում, ոչ ավելի քան 90 օր։ Օղակը Հայաստանի վզին գցած ռուսական օղակը ավելի ձգելու փորձերից մեկն էր, որ Հայաստանը ստիպված լինի էլ ավելի կախյալ վիճակում, էլ ավելի մեծ զիջումների գնալու, չնայած ես չգիտեմ, թե էլ ինչ զիջումներ իտեղ է թողել Հայաստանը, որ կարողանա գնալ։ Գևորգյանի կարծիքով դժվար թե Ռուսաստանը հենց այնպես գնա զիջումների։ Այսինքն աշխատանքային միգրանտներին թույլատրելով նրանց նկատմամբ, բայց գրանցման սահմանային ժամկետը հանելով, նա կարող է նրանց նկատմամբ հարկային և այլ մոտեցումները ավելի խստացնել, ի վերջո այնպիսի պայմանների բերել, որ նրանք ստիպված լինեն իրենց աշխատածի մեծ մասը թողնելով Ռուսաստանում, կամ շատ ավելի ծանր պայմաններով այդ գումարները հասնեն Հայաստան։ Մաքսային միությանն անդամակցելու դեպքում միգրացիոն հոսքերը չեն նվազի, եթե Հայաստանում չիրականացվեն քաղաքական և սոցիալ-տնտեսական արմատական բարեփոխումներ, ասում է միգրացիոն հարցերով անկախ փորձագետը։